Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հայրենակիցներ, սա եզակի դեպքերից մեկն է, որ Պաշտպանության հանձնաժողովում ընդդիմության ներկայացուցիչները կողմ են քվեարկել նախագծին, որովհետև մեր կարծիքով ցանկացած նախաձեռնություն, որը բարելավում է հայրենիքի պաշտպանների մեր զինված ուժերի զինծառայողների սոցիալական վիճակը, դա միայն ողջունելի է, բայց միաժամանակ մատնանշել ենք, որ փոքր դրվագային լուծումները ամբողջությամբ սպեղանի չեն եղած հարցերը լուծելու, և ատեստացիայով միայն զինված ուժերում զինծառայողների վարչատրությունը բարձրացնելու փորձերը համակարգային լուծում չեն, և այդ առումով շատ կարևոր ենք համարում բազային ընդհանրապես աշխատավարձի փոփոխության հարցը, որի շուրջ նաև աշխատանք ենք իրականացնում։ Վերջին 1-1.5 տարին շատ ենք քննարկում ատեստացիա, ատեստացիա, այ ատեստացիայով աշխատավարձ է բարձրացում, ատեստացիայով աշխատավարձ է բարձրացնում։ Մի 2-3 թիվ, որ 3 նաև հանձնաժողովում պարոն Բրությանը պաշտպանության փոխնախարարը հրապարակել։ Մինչև հիմա ատեստացիայի մասնակցել է 5908-ը։ Տպավորություն է ստեղծում նաև իշխանություն, որ զինծառայողների աշխատավարձը բարձրացել է 5908-ից 2957-ի աշխատավարձը չի բարձրացել, անբավարար են ստացել, ոչ թե վատ զինծառայող են, ոչ թե գիտելիքներն է պակաս, այլ հազար տեսակ պատճառներով է, այսինքն ատեստացիան բալասանը չէ։ Եվ ավելի ուրիշ թվեր էլ կան, որ հատկապես պայմանագրային շարքային կազմից գերազանց մատերի վրա կարելի հաշվել, քանիսն է ստացել։ Բայց ամեն դեպքում այս նախագծին կողմ ենք քվեարկում, որովհետև կրկնում եմ, սա ինչ-որ տեղ փորձ է նաև բարելավել վճարման համակարգը։